բացնում, բայց գլոբալ թափի ինչ կա։ Մեկ երկու բեռնատարների դավաս բացեմ, բայց անսանելիությունը զմերվա համար նորմալ մակարդակի վրա է գտնվում։ Դա խնդիր չի առաջացնում անգամ մեկ երկու սպասելը։ Բնականաբար առաջացնում է, դավ կներ, որ սահուն անցնեն, բայց համապատասխան մյուս տարիների հետ, երբ որ 10 օրով, 20 օրով, մինչև 30 օրով դարսը փակարարվել, այս բանը այդպեսի խնդիր չունենք։ Պարոն Քերոբյան, ձեր գործընկերները զարմացած են, հա, որ ցեպում եք կա, չէին լսել դրա մասին։ Ինչով է սա պայմանավորում, լուրջ չեն վերաբերվել։ Օրինակ այն նախարարը, որը ազատվեց աշխատանքից, ինքը տեղյակ չէր զարմանք առաջացավ մոտը։ Քանի անգամ ենք արդեն այս թեմայի մասին խոսել։ Ես այսօր կառավարության նիստում ներկայացրեցի ծրագիր, մեր տնտեսության արդիականացման ծրագիրը, որի ներքո 3593 ընկերություն դեկտեմբերի 31-ի դրությամբ օգտվել է մեր ծրագրից և թարմացրել իր սարքավորումները, հոսքագծերը և այդ բոլոր ընկերությունները աշխատում են հաջողությամբ։ Մեր վերլուծությունները նաեցություն են տալիս, որ իրենք էապես ավելի շատ հարկ են վճարում, քան իրենց ծրագրերը։ Դուք պատասխանում եք այն, ինչ ուզում եք, թե որովհետև երբ որ դուք հարց եք տալիս ձեր ուզած հարցը, ես տալիս եմ ընդհանուր միջավայրի պատասխանը, որպեսզի դուք, այսպես անգլերեն ասում են cherry pick, հա, չընտրեք ձեզ հարմար հարցերը, ես տալիս եմ ընդհանուր պատասխան։ Դա լրագրողի որոշումն է, ինքը ինչ հարց տա։ Հիմա ես գիտեմ, որ ընկերության ներդրողները հոսքագծերի ներդրման հետ կապված իրենց խնդիրները այդ ֆինանսական ուղղությամբ, որպեսզի ասեն արդեն հոսքագծային արտադրության։ Բայց լավն են այդ մեքենաները, դուք ինչ եք։ Ես չեմ քշել։ Այնտեղ հնարավոր է, որ պետական ապարատում, ասենք ծառայողական մեքենաները վարչապետի ԱԺ-ի նախագահի փոխեն ՍԵՊ-ի մեքենաները, որ արդեն ծեփում են։ Մենք աշխատում ենք էլեկտրական մեքենաների փոխել մեր մեքենաները։ Պարոն Քերոբյան, ի վերջո ճակատագիր ինչ է լինելու։ Ասացին անվտանգության հետ կապված չափորոշիչների խնդիր կա, տեստ դրայվ պետք է անցկացնեն, այսինքն այդ մեքենան պետք է գնան, խփեն, ջարդեն, անվտանգությունը ստուգեն։ Այդ հարցը Չորնավար հանգստից ինչ կա Գյումրի։ Գիտեք, որ անցաչափած տեղ ունեցավ հանրային ներդրումային կոմիտեի նիստ, որի ընթացքում հաստատվեց չոր նավահանգստի խորը տեխնիկատեսական վերլուծությունը և վարչապետը հանձնարարել ձևավորել ճանապարհային քարտեզ և արդեն սկսել իրագործում։ Պետք է նշեմ, որ նաև քննարկվեց և ձեռք բերվեց համաձայնություն, որ չոր նավահանգիստը, որը ըստ էությամբ համընկնում է Խաղաղության խաչմերուկի հյուսիս-արևմտյան հանգույցի հետ, ներդրվի հենց Խաղաղության խաչմերուկի ընդհանուր ծրագրի մեջ և արդեն ներկայանա որպես Խաղաղության խաչմերուկի բաղադրիչներից մեկը։ Այս տարի առարկայական ինչ-որ քայլեր կձեռնարկվեն մինչև տարվա։ Այո, կձեռնարկվեն, մենք արդեն ճանապարհային քարտեզը շրջանառության մեջ ենք դրել, որը ի դեպ կազմում է տեխնիկատեսական վերլուծության մաս և զուգահեռ արդեն անում ենք տարբեր աշխատանքներ, այսինքն ներգրավել գործարքի համար խորհրդատվական ընկերություն, կազմել մրցութային փաթեթը և արդեն աշխատել կոնկրետ ներդրումային ընկերություններ ներգրավելու ուղղությամբ։ Ասուլիսին լաստանավի մասին էլ եք հարցրել, դուք ասացիք, որ ուղարկեք հարցում, ես մանրամասն պատասխանեմ, դրա գործունեությունը ինչքան է աշխատել, ուր է գնացել, իհարկե 10 օրից ավելի ձեր նախարարությունը չի ուղարկում, ինչ-որ խնդիր կա դաստանագետի հետ։ Ես ներողություն եմ խնդրում, մենք հնարավորն ես արեք ուղարկենք։ Մի բան Քերոբյան կներեք, էլի անդադար խոսում եք տնտեսության զարգացման մասին, աշխուժության մասին, բայց ինչո՞ւ եք պայմանավորվում, որ դրան զուգահեռ մարդիկ շարունակում են ապրել սոցիալապես ծանր պայմաններում։ Իսկ դուք ո՞նց եք դա հիմնավորում։ Այսինքն դուք կասեք այն թվերը, որի վրա դուք նման դատողություն եք անում, այսինքն ինչ աղբյուրների վրա եք դուք հենվում, որ ասում եք այդպեսն է շրջանակը հարցումները հենա այդ աղքատությունը ուղերներից չի ապարտել։ Մենք վերցնում ենք միջազգային վիճակ, միջազգային եւ ազգային վիճակագրական տվյալները և կարող եմ կրկնել այն, ինչ որ մի քիչ առաջ կառավարության նիստի ընթացքում ասացի, նույնիսկ 22 թվականին, երբ համաշխարհային բանկը ուրիշ խոշոր միջազգային ֆինանսական կազմակերպություններ պահանջում էին, որ Հայաստանում հնարավոր է աղքատությունը 26.5%-ից աճի մինչև 39.6%, որովհետև բարձր գնաճը, անկախ նրանից, որ բարձր տնտեսական աճը, մեզ հաջողվեց նվազագույն աշխատավարձի ավելի արագ բարձրացման, թոշակների ավելի արագ բարձրացման, բազմաթիվ այլ գործիքների ավելի արագ, քան պլանավորված էր ներդրմամբ,
հասնել նրան, որ աղքատությունը ոչ միայն չբարձրացավ, այլ նույնիսկ կրճատվեց։ Աննշան, հա 26.5-ը դարձավ 24.8, բայց կրճատվեց։ 23 թվականի համար, երբ մենք ունենք աշխատավարձների, իրական աշխատավարձների մեր հաշվարկով այս պահին 13% աճ, մենք ունենք 37,000 նոր բացված աշխատատեղ մեկ տարվա ընթացքում, մենք ունենք բարձր տնտեսական աճ և ցածր գնաճ, մենք կարող ենք խոսել նրա մասին, որ աղքատությունը 2023 թվականին մեր կարծիքով, սպասենք իհարկե արդյունքներին, էապես կրճատվելու է։ Այնպես որ ձեր ասածը անհիմն է, ես չեմ կիսում ձեր տեսակետից։ Ոչ, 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 բարդ աշխատանքների աջակցության ծրագրով, մոտավորապես արդեն ի՞նչ պատկեր կա, դիմումները շատ են, քիչ են, ինչքան գումար։ Դե գիտեք, բարդ ծրագրերը բարդ ընթացակարգերով են անցնում և մենք իհարկե շատ հետաքրքրություն տես մենք, բայց դեռևս բարդ ծրագրեր, բարդ նախապատրաստական աշխատանքեր ունեն։ Գիտենք, որ ընկերություններ կան, որ արդեն նախապատրաստում են դիմելու, ընկերություններ կան, որ էլի բարդ ապրանքների արտադրության մեջ որոշակի փոփոխություն են ուզում մեր ծրագրերին, որպեսզի հարմար լինի իրենց, եւ մենք դա շատ մեծ, բայց լսեք, էլի հարցը տալիս եք։ Դա միջազգային մեթոդաբանություն է, Harvard-ի համալսարանում ստեղծված մեթոդաբանություն է, այդ մեթոդաբանության համաձայն, նաև հաշիարնելով Հայաստանի տնտեսության բարդության այս չանը, կարողացին որոշումը ընդունել 0.2 բարդությունից վերև գտնվող ապրանքներին աջակցի։ Շնորհակալություն։